Ան ասայթակեց, բայց նորից կնդակը մեր տղաների մոտ է, Հարաս Օզբիլիս տողնում է Կրճանին, պայքարը շարունակում է կնդակի համար, դու Արլեն Մկրճան թույլ է փոխանցումը, Եվ ինչ այստեղ պատահեց, հիմա գնդակը Յուրամովսիսյանի մոտ է և կանոնների Զբելիս, հասնում է գնդակին և դեպի Մովսիսյանը փոխանցեց, պայքար գնդակի համար արված, Հոմյան Հովսեպյանը նորից, ակտիվ ոչ, Կարլեն Մկրճան, Հենրիխ Մխիթարյանի փոխանցումը առանց նայելու, զգալով Հայրապետյանին գնդակն ուղարկեց դեպի կենտրոն և հենց դա էր մեր հակագրոհի սկիզբը. Խիթարյան Հայրապետյան, Մովսիսյան Հայրապետյան, այսպեսի շատ պարզ լսել է հիմա Գևորգ Կասպարովի ձայնը, ինչպես է ղեկավարում պաշտպանության գործողությունները և մոռանում է, որ ինքն էլ պետք է ավարտվի այս գրոհը, շատ լավ պայքարեցին մեր տղաները, Կարլեն Մկրճյանը կարծես թե խլեց գնդակը, բայց նրա շապիկից քաշեց մրցակիցը, մրցավորը դա չնկատեց, նորից Կարլեն Մկրճյանը գնդակով է, Հովսեփյան և փոխանցում դեպի ձախ եզրի. Դարպասապային Հովսեփյան, Կրճյան, Զբիլիս, դեպի ձախ, այստեղ Գևորգ Ազարից առաջ Արթուր Պետրոսյանին, որը 11 գոլով շատ երկար ժամանակ հերավաքականի լավագույն ռմբարկում էր հանդիսանում. Այս խաղից հետո Ալժիրի հավաքականի հետ խաղից առաջ Արթուր Պետրոսյանը կմիանա Բերնար Շալանդի մարզչական կազմին և կօգնի մեր գլխավորին. Չեսնեմ, որ շվեցարական Ցյուրիխ ակումբի մանկապատանեկան թիմերից մեկն է աշխատում Արթուր Պետրոսյանը. Կարյան, Կարլեն Մկրճյանն է արվացում, աշտպանին դիպավ գնդակը։